Ողջույն, իմ անունը Կարինե է, ես աշխատում եմ Business Development Group-ում որպես Digital Marketing Manager, միացել եմ Future Armenia-ն շարժմանը, քանի որ եկել է ժամանակը մեր ձեռքերով մեր ապագան կերտելու։ Միանում եմ 15 նպատակներին և իմ համար ամենակարևոր նպատակն է կրթությունը, կրթական համակարգում մեզ հարկավոր են բարեփոխումներ և միֆերից պետք է հրաժարվել։ Ներկա պահին մեզ մոտ կոնկրետ խնդիր կա աշխատանքային շուկայում կամ կադրերի խնդիր, միջին և բարձր որակի, բարձր մակարդակի մասնակետների պակաս ունենք։ Այդ պատճառով պետք է աշխատենք դեպի այդ ուղղություն, դեպի կրթության զարգացում և աճ։